Եթե հանդիպենք օրերից մի օր, դու լինես մի վարդ նոր թփից պոկած, ես էլ մի անցորդ փողոցում մոլոր, սակայն քեզ ծանոթ, մի քիչ ծերացած։ Ես կբարձրացնեմ այդ վարդը գետնից ու կջերմացնեմ դեռ տաք իմ շնչով։ Թեկուզ թող մատս արնոտվի փշից, ես այն կբուժեմ իմ քաղցր հուշով։ Վարդը կդնեմ ծոցագրպանս, ու դու կլսես զարկերը սրտիս, դու կջերմանաս, դու կթարմանաս, հետո կդառնաս հյուրը սենյակիս։ Կմնաս այնտեղ ծաղկամանիս մեջ, ես քեզ կնայեմ, երկար կժպտամ ու կհիանամ օրերով անվերջ, մինչև որ ես էլ մի վարդ կդառնամ։ Աշնան հուշ քամին փչում է հեռվից, իր հետ բերելով կարոտներ տխուր։ Պոետն անբաժան իր հին ջութակից անցած գնացած սերերն է հիշում։ Մեղեդի դարձած հուշերը հերթով պոկվում են նրա թախծոտ լարերից ու քամու թևով անցնում շքերթով, արցունքներ պոկում նույնիսկ քարերից։ Աշնան քամին էլ մեղեդուց ազդված պտույտ է բռնել այգու կենտրոնում, ծառերից պոկված տերևներն առած, խենթ աշնանային իր վալսն է պարում։ Դու քո անքուն գիշերներից խոնավ աստղեր մի ուղարկիր, իմ աստղերը թաց են քոնից, աչքդ փակիր, բարձը գրկիր։ Դու քո արթուն գիշերներից լիալուսին մի ուղարկիր, իմ լուսինը լի է քոնից, քո կարոտը լուռ քողարկիր։ Թախծակոլոր քո հուշերից հառաչանքներ մի ուղարկիր, իմ օնք ախր դառն են քոնից, թաց վերքերս դու մի բացիր։ Դու ինձ ջնջիր քո հուշերից, գրողի ծոցն ինձ ուղարկիր, հուշատետրիդ իմ էջերից թերթիկները պոկիր, թափիր։ Ես ինչ կանեմ, մի մտածիր, գուցե դառնամ սիրո պոետ, իմ ապրածին մի կասկածիր, ես դեռ կապրեմ գրերիս հետ։ Այսօր ես ինձ նվիրեմ քեզ, քոնը լինեմ մի ամբողջ օր, դու շշնջաս, ինձ չլքես, ես հայացքով նայեմ մոլոր։ Այսօր դու քեզ նվիրես ինձ, իմը լինես մի ամբողջ օր, ու հանդիպման հենց նույն պահից ես ըմբոշխնեմ աշխարհ մի նոր։ Այսօր իրար մեզ նվիրենք, որպես պարգև մի ուշացած, օրվա վերջում մենք համոզվենք, որ սա օր չէր, կյանք էր ապրած։ Կիսատություն։ Դեռ կարգին չեկած դու անհետացար, իսկ մոմն այրվում էր քո գալու պատվին։ Այս գնալ գալուց դու ի՞նչ հասկացար։ Գիտեմ, սիրում ես միայն քո կատվին։ Եկար գնացիր, իմաստը ո՞րն էր։ Միայնակ մնաց մի մոմ կիսայրված։ Ես դեռ վառում եմ քեզ համար մոմեր, ու նաև մնաց սուրճը չխմված։ Գիտես, պահում եմ դեռ գինին կիսատ և շոկոլադի տուփը կիսատված։ Մեր կենացներն էլ մնացին կիսատ, և ինչքան խոսքեր այդպես էլ չասված։ Ախ, ոնց չեմ սիրում կիսատությունը, բայց այն լինում է մեր կյանքում հաճախ։ Որտե՞ղ եմ թողել հպարտությունս, էն գինին դարձավ երևի քացախ։ Ինչ լավ կլիներ, մտնեի դպրոց, բացեի դուռը մեր դասարանի, այնտեղ չէր լինի ոչինչ արտառոց, նստեի հանգիստ իմ նստարանին։ Հանկարծ ներս մտներ ինքը ճեմելով, մի հայացք նետեր դեպի իմ կողմը, աչքերը թարթեր լուռ բարևելով, սիրտս խուտուտ տար սիրո մեղմ հողմը։ Երբ դասն սկսվեր, բացեինք գիրքը, փնտրեինք էջը համապատասխան, մտովի թռած ամուրի գիրկը, ես երազեի սիրո պատասխան։ Իմ անուրջներից դեռ չարթնանալով, երկտող գրեի խոստովանություն։ Դասամիջոցին քիչ ամաչելով նրան հանձնեի բոլորից թաքուն։ Ինչ լավ կլիներ, մտնեի դպրոց, բացեի դուռը մեր դասարանի։ Մի արագացնի աշնան ընթացքը, աշունը կյանքիս թող դանդաղ անցնի։ Ինձնից հեռացրու քո պաղ հայացքը, քո սուր խոսքերը նման են կացնի։ Ամեն հարվածից ցնցվում է բունս, ու մի տերև է ընկնում իմ ճյուղից։ Շուտով կավարտվի այդպես աշունս, արդեն մրսում եմ ձմռան երկյուղից։ Սաղարթս արդեն ճոխ ու փարթամ չէ, բունս խլոտված, կեղևս ճաքած։ Երկինքս վաղուց արդեն անամպ չէ, և իմ օրերն են երևի հաշված։ Մի արագացնի աշնան ընթացքը, աշունն իմ կյանքի թող դանդաղ անցնի, քեզ էլ կհասնի աշնան թաց աչքը, անձրևը քեզ էլ լուռ կթացացնի։ Թախիծ։ Ես հոգով քեզ հետ, բայց դու առանց ինձ։ Եվ ով հորինեց այս մղձավանջը։ Չեն լինում սիրո ճամփաները ջինջ, սակայն մշուշն այս դեռ աննահանջ է։ Կարոտը քար է, հոգիս նուրբ ծաղիկ։ Ո՞րն է երկնքի անխիղճ պահանջը։ Կրակից սարսուռ քուլաներ քաղիր, մեկ է, ոչ մի տեղ չեն լսում կանչդ։ Բայց ո՞նց ես ապրում այդպես դու անինձ, ու ո՞նց չես լսում իմ սրտի կանչը։ Անունս վաղուց դրել են թախիծ։ Անձրևում է, տես, կարոտ հառաչը։ Գիտեմ, չենք կարող մենք անել ոչինչ։ Մեզ ստիպել են այս գորշ նահանջը։ Սերը չէ, ափսոս, այստեղ որոշիչ, այլ ապրելու բիրտ, կոպիտ պահանջը։ Իմ սերն այսքանով չի ավարտվելու։ Մի օր չեմ լինի, բայց նա կմնա։ Կմնա գարուն ձեզ ավետելու, ձնծաղկի տեսքով կհայտնվի նա։ Իմ սերն այսքանով չի ավարտվելու։ Այն ապրելու է ծաղիկների մեջ, ամռան բուրմունքով ձեզ հյուր է գալու, այսպես կլինի դարերով անվերջ։ Իմ սերն այսքանով չի ավարտվելու։ Այն հնչելու է տաղիկներիս մեջ և նոր հույզեր է առաջ բերելու, որոնք դեռ կայրվեն կրակով անշեջ։ Իմ սերն այսքանով չի ավարտվելու։ Նա դեռ գալու է սերունդների հետ, ովքեր գրիչ են մի օր բռնելու, նրանք կբացեն մի նոր արահետ։